Ողջույն բոլորին, այս տեսանյութում հաջորդ շաբաթվա կանխատեսումն է մարտի 16-ից մինչև 22 ընկած ժամանակահատվածի համար։ Չգիտեմ ինչու, արդեն սկսել էի, հասել էի խոյցուլ, նայում եմ տեսնում, մի տեսակ շատ չի հեռու, շատ չի շաբաթ, անում էի 23-ից 29-ը։ Լավա շուտ կանգ առա, բա որ հասնեի արդեն կեսը։ Մի խոսքով ձգձգվում անընդհատ սա, բայց կանեմ կտեղադրեմ, եթե այսօր չհասցնեմ, վաղը կտեղադրեմ, ոչինչ կոմ այսօր երեկոյան կտեղադրեմ։ Լավ, տեսնենք մեզ բոլորիս ինչ է սպասվում մարտի 16-ից մինչև 22 ընկած ժամանակահատվածի համար։ Գնանք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին մարտի 16-ից մինչև 22-ը։ Գիտեք, այն անգամ էր ինչ-որ տենց նմանատիպ քարտ էր ձեզ ընկել, ինչ-որ լարվածություն միգուցե կա, կամ ձեր ընտանիքում, կամ ձեր շրջապատում, կամ սա մաքրություն է։ Գուցե վերանորոգում եք արել եւ հիմա մաքրում եք, կամ տեղափոխվում եք մեկ այլ տուն, մաքրում եք։ Եթե ոչ, ապա սա վեճի հագուստն է։ Տեսակ լարված է սա։ Տեսնենք, որ ոլորտն է։ Անձնական կյանքը։ Դա այստեղ ինձ թվում անձնական կյանքն է, աշխատանքն է ավելի շատ, միգուցե աշխատակիցների հետ եք վիճում, ինչ-որ մի բան այնպես չէ, ինչ-որ մի բան ձեզ դուր չի գալիս։ Անձնական հարաբերություններում սա նամակ է, որը կստանաք ձեր երկրորդ կեսից, միգուցե նոր ծանոթություն է, նոր շփում է։ Եվ այստեղ կարող է այդ նամակը լինել վեճի թեման, միգուցե ինչ-որ մեկը մոռաց կամ չգիտի, որ արդեն ամուսնացել եք եւ փորձում է գրել եւ ստեղծում է ընտանիքում վեճ։ Նաեւ սա փաստաթուղթ է, որ կամ զաքսավորվում եք, կամ տան անդամներին է պետք այդ փաստաթուղթը գնում եք, իրենով եք զբաղվում, վերցնում եք այդ փաստաթուղթը, միգուցե երեխայի ծննդյան վկայականն է, միգուցե մեկ այլ բան է, որ տան անդամներով եք զբաղվում դրանով։ Նա ինչ-որ ցուցակ կարող եք կազմել, միգուցե ինչ-որ բան եք ուզում անել, ընտանիքում կարող բիզնես եք ուզում սկսել, ինչ-որ ցուցակներ եք կազմում, միգուցե տանիրեր եք ուզում գնել, ինչ-որ բաներ եք ուզում փոխել, այդպես գրանցում եք նստած, ամեն մեկը ինչ է ուզում, կամ ում ինչ է հարկավոր, կամ ծախսերն եք միգուցե գրանցում։ Դե իսկ երիտասարդների համար սա շփում է, այսինքն ոչ թե երիտասարդների, այլ միայնակների, ովքեր որ շփման մեջ են, ուղղակի շփում է երկրորդ կեսի հետ։ Ավելի շատ կգրեք, միգուցե սոցցանցերով եք նաև ճանաչում, այդպես շփում։ Ես շատ խոյեր գիտեմ, ովքեր սոցցանցերում ընկած են, եւ մշտապես շփվում են տարբեր մարդկանց հետ։ Փոխելով թաշկինակի նման, թաշկինական կամ անձեռոցիկը։ Աշխատանքի հետ կապված, ովքեր որ սուր գործիքներով են աշխատում, ապա շատ ուշադիր եղեք այստեղ աշխատելուց անպայման։ Նաև սա վեճ է, նայեք, այստեղ վեճ է։ Եթե վիճում եք ոնց որ թեթև, այդ վեճը կարող է թեժանալ եւ կարող եք դուրս շրխկացնել, դուրս գալ։ Այնպես որ եթե չեք ուզում կորցնել աշխատանքը ինչ որ չնչին մարդկանց համար, ապա ուղղակի բա այնտեղ մի դրեք իրանց, որովհետեւ իրենց պատճառով դուք կարող եք կորցնել ձեր աշխատանքը։ Կտրուկ քայլ աշխատանքի հետ կապված, կտրուկ քայլ բիզնեսի հետ կապված։ Միգուցե ձեր հակառակորդը վիճում է հենց, բառացի ձեզ հետ վիճում է։ Դա եւս, ականջի հետև գցեք, թողեք գնա։ Բացարձակապես բանտեղ մի դրեք։ Եվ կարող է դրանից կտրուկ քայլ անեք, հետ կանգնեք ձեր բիզնեսից, հետ կանգնեք ինչ-որ մի բանից, որը ուղղակի պետք չէր։ Իսկ գումարի հետ կապված գումարը կայուն է, գումարը նորմալ է, գումարը ոնց որ մշտապես այդպես մտնում է տուն, գումարի հետ կապված խնդիրներ չեն լինի այս շաբաթ, վեճ անգամ չի լինի, եթե վեճ է լինի, ապա կարող եք վճարել եւ հանգստանալ այդ պահը, հա, ոչ մի այստեղ ավելորդ խնդիր չկա գումարի հետ կապված։ Իսկ առողջությունը այստեղ ժամանակ հատկացրեք ձեր առողջությանը։
պարտադիր հետևեք ձեր առողջությանը։ Միգուցե պետք է գնաք սպորտին, միգուցե պետք է քայլեք ուղղակի։ Ոչ ոքին բան այնտեղ մի դրեք։ Հայկեք բոթասները եւ գնացեք քայլելու։ Ոչ թե ման գալու, այլ քայլելու։ 1 կանգար գնացեք հետ եկեք, 2 կանգար գնացեք հետ եկեք։ Դա ձեր առողջության համար է։ Եվ ժամանակ հատկացրեք, միգուցե նաև պետք է գնաք անալիզ հանձնեք, գնաք տեսնեք ինչպես եք, հա, ինչ կա արյան մեջ։ Դա չգիտեմ ինչ շփոթ չէր, բայց կարևորություն կա այստեղ ձեր աշխատանքում եւ բիզնեսում։ Շատ ուշադիր եղեք։ Այստեղ վեճ, այնտեղ վեճ, հա, այստեղ հատկապես խոյերը բռնկուն մարդիկ են եւ կարող է ինչ-որ մի բան ձեզ դուր չգալ եւ ուղղակի բռնկվեք։ Հետո ինչու կորցնեք աշխատանքը կամ կորցնեք ուղղակի ձեր անունը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին մարտի 16-ից 22-ը։ Հաջողություն գործերում, հաջողություն աշխատանքում, բայց դեռ նայենք, հա, մնացածն էլ նայենք, հետո նոր կորոշենք։ Դա եթե վատ բան լինի, ընդհանուր ֆոնը դա հաջողություն է, այսինքն ի վերջո հաջողության կհասնեք։ Անձնական կյանքը էլի հաջողություն է։ Այստեղ միայն ֆինանսներն է, որ մի փոքր կաղում է։ Դա էլի նորից եթե ուզենաք կկարողանաք հասնել։ Անձնական հարաբերություններում այստեղ հաջողություն է։ Միգուցե հաջողակ ծանոթություն է այդպես, հաջողությամբ իրար հետ հաշտվում եք, ինչ-որ մի բան է տեղ ունենում ձեր ընտանիքում, որ ձեզ շատ է ուրախացնում, ուրախանում եք, ոգևորվում, այդպես նոր դռներ է բացվում ձեր առջև, ձեր հարաբերություններում, ձեր ընտանիքում։ Բայց նոր մի բան է, կողոց ձեր զույգի մոտ է ինչ-որ մի բան տեղ ունենում, որ ընտանիքում է դա է հաջողությունը, ձեր երեխայի մոտ կարող է ինչ-որ մի բան փոփոխվել։ Աշխատանքի մեջ էմոցիոնալ կլինեք, կամ այդպես էմոցիոնալ, կաշխատեք, շոտ, այդպես։ Կամ ինչ-որ մի բան է գաղտնի է մնում, ինչ-որ մի բան է դե ոնց որ անհասկանալի է ձեզ։ Պայմանագրերը բաներ, եթե պետք է կնքեք, ապա լավ ուշադիր ուսումնասիրեք։ Նույնն էլ բիզնեսի հետ կարող եմ ասել։ Եվ այստեղ կարող է ռոմանտիկ հարաբերություններ սկսվեն աշխատանքի վայրում, ովքեր որ աշխատում են, ապա այնտեղ կղանչվի մեկն է գալիս աշխատանքի եւ հարաբերությունները այդպես դառնում են սիրային։ Սա մայրն է նաեւ ձեր եւ կարող է ձեր մայրիկի հետ իրար հետ աշխատում եք։ Նույնակ կարող է ինչ-որ մի նոր բիզնես եք բացում իրար հետ, նոր ինչ-որ, իրար հետ մեկը մի բան է անում, մյուսը մի բան։ Այն ֆինանսները այստեղ խնդիրներ կա։ Գումարը կամ ստանալու հետ է կապված խնդիր, կամ ուղարկելու հետ է կապված խնդիր, գումար աշխատելու հետ է կապված խնդիր։ Ինչ-որ մի բան կա այստեղ, որ այնպես չէ։ Բայց այստեղ տեսնում ենք հաջողությունը, դա նշանակում է, որ ի վերջո յուրաքանչյուր բան, հա, իր հաջողությունը կունենա։ Եթե այս պահին ոնց որ ինչ-որ մի բան դժվարանում է, հետո մի որ ժամանակ հետո, այն կկարողանաք անել։ Ոնց որ դժվարություն հետո լինում է։ Դե ոչինչ, կարևորը հետո հետևից լինի։ Դե առողջությունը այստեղ կզբաղվեք ձեր առողջությամբ։ Հստակ երևում է, որ զբաղվում եք ձեր առողջությամբ, առողջ ապրելակերպ եք վարում։ Նա այս շաբաթ եւս զբաղվեք ձեր առողջությամբ, հետևեք ձեր գեղեցկությանը, ձեր առողջությանը, մարմնին, մաշկին, ամեն ինչին հետևեք այս շաբաթ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք եկվորյակներին։ Ինչ է սպասվում եկվորյակներին մարտի 16-ից 22-ը։ Ընդհանուր ֆոնը
խոչընդոտներ են, որոնք որ պետք է հաղթահարեք այս շաբաթ։ Տեսնենք ինչ որ ոլորտ ցույց կտա, որ խոչընդոտներ են։ Տեսնենք անձնական կյանքը։ Սա իհրավ։ Անձնական կյանքում է կարծես թե հարաբերությունները մի քիչ ինչ որ, չգիտեմ, ինչ փուլում են, կեղծավորություն կա հարաբերություններում, ովքեր որ շփվում են, ովքեր որ նոր են ծանոթանալու եւս այդ հարաբերությունները ձեզ համար կարող են ստեղծել խոչընդոտներ։ Այդպես աչքերը փակմի վստահեք։ Նաեւ ընտանիքի անդամները նույնպես եւս պետք է չվստահեն, դե երեխաները, եթե ինչ-որ մեկի հետ են ծանոթանում, ապա եւս ուշադիր եղեք, թե ում հետ են ծանոթանում, դա ոնց որ ընդհանուր խոչընդոտ է բերում։ Եվ նոր ծանոթություններին այս շաբաթ ես ամենայն դեպս խորհուրդ կտամ, որ այդքան էլ լուրջ չվերաբերվել, որովհետեւ տեսնում եք ինչ է կատարվում, դա 3-30-ի մարդիկ են։ Հստակ նպատակով են եկել ձեզ մոտ։ Հստակ։ Աշխատանքի հետ կապված ինչ-որ մի բան է հեշտանում, կամ հեշտանում է այստեղ դուրս գալը աշխատանքից, եթե ուզում եք դուրս գալ, ավարտել որևիցե մի բան, ավելի հեշտ, քան, սա անկավ ոնց որ սա ցույց է տալի ավարտ։ Ավարտ, վերջ, այդպես, դուրս գալ նաև։ Եթե ուզում եք դուրս գալ, ապա խնդիրներ չի լինի, եթե ինչ-որ գործեր ունեք, որ պետք է անեք, եւս այստեղ ոչ մի խնդիր չի լինի։ Այնպես որ կարող եք ավելի հեշտ ավարտել, եթե ինչ-որ պատվեր ունեք, եթե բիզնես եք ուզում բացել, այդ ամեն ինչը շատ ավելի հեշտ կանեք ու եւ կավարտեք։ Փաստաթղթային հարցեր, հարկային եւ այլն։ Եվ գումարի հետ կապված ոչ թե տղա է։ Այստեղ կամ խոչընդոտները սա է, կամ միգուցե ձեր տղան է, ով որ խնդիրներ ունի ֆինանսապես եւ իրեն օգնություն է պետք։ Դուք եք գումար տալիս այդ տղան է գումար տալու ձեզ, միգուցե ձեր տնօրենն է, ձեր մենեջերն է, կարող աշխատավարձն է, դիմում եք որպեսզի բարձրացնի, բայց կարող է նաև մերժում ստանաք, որտեղ խոչընդոտներ կան։ Ինչ որ կապ կա, կարող է ներդրում եք անում, դուք եւ այդ տղան եւ սկսում եք իր հետ աշխատել։ Եվ առողջության համար այստեղ հետևեք անպայման ձեր առողջությանը, ոմանք նաև գիրանան մի փոքր, որովհետև կարող են հղիանալ, ոմանք նիհարեն, որովհետև կծննդաբերեն։ Սա նաև մանկական հիվանդություններ են, կամ այն ժամանակվա հիվանդությունները, ոնց որ հիմա եւս դուրս են գալիս։ Այնտեղ դեպրեսիվ վիճակ է եւ այլն, դա կարող է լինել եւ ուղղակի մանկական հիվանդություններ են այնտեղ։ Կարմրուկ, չգիտեմ ինչ, դա նաև կարող է մեծ մարդը ընկնի։ Տրավմաներն են, որոնք որ կրկին կարող է ձեզ հիշեցնել կամ այս խոչընդոտները լինելու ժամանակ միգուցե հիշեք ինչ որ մի եւս էլի, որ նման բան է տեղ ունեցել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք խեցգետինների։ Ինչ է սպասվում խեցգետիններին մարտի 16-ից 22-ը։ Ոյ։ Ոմանք ամուսնանում են, հարսանիք է սա։ Ոմանք այս շաբաթ կգնան հարսանիքի։ Գուցե պատրաստվում եք ձեր հարսանիքին։ Սա նաև գործարք է, որը կկնքեք։ Սա նաև ցիկլային աշխատանք է, որ այս շաբաթ անընդհատ կանեք։ Նույն բանը։ Տեսնենք անձնական կյանքը։ Ուրեմն անձնական կյանքում այստեղ միգուցե լինի նոր ծանոթություն, որը կլինի այդպես կամ թիկնեղ կամ ուժեղ անձնավորություն, ում վրա կարող եք հենվել, Նաև ձեր երկրորդ կեսը կարող է այդպեսին լինի։ Այս շաբաթ կամ իր կարիքը կունենաք, կամ ինքը ձեր կարիքը կունենա, որ մեկը մյուսի վրա կհենվեն, սա նաև ընտանեկան կյանքն է, դա է ցույց տալիս, որ կարիք կլինի մեկը մյուսին օգնելու։
կամ զգաք, որ ձեր մեջքին ուժեղ մարդ կա, այդպես։ Դե նաև ծանոթություն է։ Ծանոթություն հակառակ սեռի ներկայացուցչի հետ, ով որ էլի եւս կարող է լինել նաև պետական աշխատող։ Դեր հարաբերությունները ավելի ոնց որ թափ կառնեն եւ կգնան առաջ, գուցե նաև շատ արագ գնան առաջ։ Աշխատանքի հետ կապված, այստեղ ժամերի հետ է կապված։ Կամ չեք հասցնում ժամանակին տալ մարդկանց արտադրանքը, կամ ժամերն է փոխվում, կամ քիչ եք աշխատելու, կամ շատ է այս դեպքում։ Միգուցե դուք եք ուզում, միգուցե նաև իրենք են դիմել ձեզ այդպես փոփոխություններ անելու համար։ Կամ եթե պատվերով եք աշխատում, եւս էլի պետք է այնպես անեք, որ հասցնեք։ Նույնն էլ նաև աշխատանքի վայրում։ Դե կարող է ձեզ այնց քանակ են ուզում, բայց ոնց որ չեք հասցնում այն անել։ Գումարի հետ կապված նայեք, այստեղ գումարը եւս էլի ամուսնությունն է։ Ծախսը կախված է այստեղ ընտանիքի հետ, ընտանիքի անդամների հարսանիք գնալու, հարսանիք անելու։ Գումարը նաև կարող է գալ այդպես հարսանիքից, նշանադրությունից, ոնց որ նվեր որպես գումար կարող են ձեզ տալ։ Եվ եթե ոնց որ պատվեր եք անում եւ մշտապես այդ նույն գործն եք անում, դրանով գումարը կվաստակեք։ Ոնց որ ձեզ կարող է մեծ գումար տալ, որ դուք միշտ նույն բանն անեք իրենց համար։ Եվ առողջության այստեղ պարտադիր է պետք հետևել, որովհետեւ տեսնում եք ինչ է անկել։ Դա նշանակում է խնդիրներ առողջության հետ։ Անպայման հետևեք ձեր առողջությանը։ Զբոսնեք, մաքրոց շնչեք, դուրս եկեք, մի մնացեք տանը, մի շատ նստեք։ Այսքանը հետաքրքիր շաբաթ է ձեզ համար։ Միգուցե գիտեք, եթե հարսանիքի եք պատրաստում, այստեղ դրա համար կարող է, ոնց որ ստիպված լինեք ժամերը փոխել դուրս գալ։ Միշտ շուտ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնային կառույցների։ Ինչ է սպասվում առուսներին մարտի 16-ից մինչև 22-ը։ Բորբոքված եք, բավականին բորբոքված եք, չգիտեմ ինչու։ Ամեն ինչ կարող է ձեր վրա ազդել։ Տեսնենք, որ ոլորտն է սա։ Անձնական կյանքը։ Աշխատանքի հետ կարող է լինել, աշխատակիցների հետ կարող է լինել նաև։ Նիկ ամիջապես ազդում է ձեր տրամադրության վրա դա։ Միգուցե նաև անհանգստություն է, հա, դա նաև անհանգստություն է մարդու ներսում, բայց այնտեղ արև կա եւ պետք է հասկանաք, որ ամեն ինչ անցնելու է։ Եվ հարաբերություններում այստեղ ուրախ եք։ Միգուցե նոր ծանոթություն է։ Ընտանիքում ուրախ պահեր են։ Հարաբերությունները իրար հետ հիանալի են։ Եթե թեկուզ միայնակ եք, եւս էլի ձեզ լավ եք զգում, այդպես միայնակ։ Ուրախ եք, հա, ինչ որ մի բան չկա, որ ձեզ տխրեցնում է։ Միգուցե դու բորբոքված մտնում եք շաբաթ։ Միգուցե։ Դե համար հենց վատ առողջությամբ մտնում եք շաբաթ։ Աշխատանքում այստեղ ովքեր որ սուր գործիքներով են գործեր անում, ապա շատ ուշադիր եղեք ձեր առողջությանը։ Նաև կտրուկ քայլ է սա։ Եթե բորբոքվեք, այնտեղ լարվեք, միգուցե նաև դուրս գաք աշխատանքից, հա, կտրուկ գործ քայլ անեք։ Գիտեք, նաև դա պարտադիր չի լինի, օրինակ աշխատանքից ազատվելը։ Մարդը ինչ որ մի բանից ոգեշնչվում է, նախանձ է այստեղ, հա, այդպես ասեմ։ Նախանձը կամ ինչ որ մի բան, հա, ես է կարող եմ անել, ինչի՞ չէ, այդպես եւ կտրուկ ինչ որ քայլ է անում աշխատանքի մեջ եւ ինչ որ մի կամ տեղ է սկսում աշխատել կամ ոչ է գործ է սկսում անել, շատ կտրուկ, շատ անսպասելի, այդ բորբոքված։ Դե իհարկե նաեւ չի բացառվում, որ բորբոքված աշխատանքից նաեւ փորձեք ազատվել։ Կտրուկ ինչ որ մի բանը փոխում եք ձեր մոտ, հիմքից։ Այլևս կամ չեք վերադառնում այդ աշխատանքի վայր, կամ այլևս ինչ որ բաներով չեք զբաղվում եւ զբաղվում եք մեկ այլ բանով։ Ոնց որ հոգնել եք արդեն այդ դրանից։
Գումարի հետ կապված այստեղ հաջողություն ունեք։ Բացարձակապես գումարի խնդիր ես այստեղ չեմ տեսնում, որ դուք ունեք։ Եթե գումարի եք սպասում, կարող է լարված եք, սպասում եք, բայց ես խնդիրներ այստեղ չեմ տեսնում գումարային, այնպես որ գումարը եւս նորմալ է։ Գումար կգա, գումար կստանաք, գուցե աշխատավարձն է բարձրանում, գուցե վարկ եք վերցնում։ Այ առողջությունը եւս, եթե այստեղ բորբոքվեք, բարկանաք ամբողջ օրը, առողջությունը նույնպես տրամադրությունը կընկնի։ Եվ եթե այստեղ աշխատանքում ուշադիր չլինեք եւ ձեզ վնասեք, բնականաբար դա անմիջապես կազդի նաեւ ձեր առողջության վրա, այստեղ տրամադրությունը կընկնի, որտեղ ոչինչ չեք կարողանա անել արդեն։ Դա համար ուշադիր եղեք, յուրաքանչյուր բան այդ շաբաթ։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք կույսերին։ Ինչ է սպասվում կույսերին մարտի 16-ից մինչև 22-ը։ Ոչ է տղամարդ է, ում հետ այս շաբաթ ավելի շատ կշփվեք, շփումը բավականին շատ կլինի։ Միգուցե ձեր հայրն է, միգուցե ձեր տնօրենն է, մենեջերը, պատվիրատու կարող է լինել։ Հարցազրույցի գնաք, նոր ծանոթություն հակառակ սեռի ներկայացուցիչ հետ մի փոքր տարիքով մեծ կլինի կամ ավելի իմաստուն։ Տեսնենք անձնական կյանքը։ Դեստեղ անձնական կյանքը նոր ծանոթություն է սա սպասվում, բայց այդ ծանոթությունը շատ կարճ կտևի, որտեղ նաև այդտեղ հետադարձ է Մերկուրին։ Դա սա մեկակնդար ծանոթություն է, հա, ինչ որ մեկին ոնց որ դրսում, տեսնեք, վայ հավանեք, խոսեք եւ վերջ։ Ուրիշ ոչինչ։ Ընտանիքով նաև կարող եք տեղ գնալ, ճանապարհ գնալ այս շաբաթ։ Նաև հյուրեր ընդունեք, միգուցե մեկ շաբաթ կամ դուք եք ինչ-որ մեկի տանը մնալու կամ իրենք են ձեր տանը մնալու։ Նորություն կլսեք ընտանիքի անդամներից, որից մեկից, եթե անգամ հեռու են ձեզանից, ոնց որ իրենցից ինչ-որ մի լուր, ինչ-որ մի տեղեկատվություն կլսեք։ Նաև բաներ եք պատվիրել, որ կստանաք, դա կարող է լինել ընտանիքին է վերաբերվում։ Ում ընտանիքի անդամներից ոչ է մեկին, կամ տան համար է դա, ինչ-որ բան եք պատվիրել եւ գալիս է։ Ում ամուսինը կամ կինը կգա տուն, եթե գործուղմաներ, կամ դուք կգնաք իր մոտ։ Եվ աշխատանքի հետ կապված այստեղ նայեք ֆիգուրներ են շատը, այս այլ է ֆիգուր համարվում։ Ինչ որ շատ մարդկանց մեջ կլինեք։ Աշխատանքի հետ կապված այստեղ ոչ է աղջիկ է, կամ պատվիրատու է, մենեջերն է, տնօրենն է, ինչ-որ աղջիկ է, ում հետ կարող է ոչ է բիզնես եք սկսում, ընկերուհին է ձեր, գումար եք ներդնում եւ սկսում եք։ Նոր մարդ է ընդունվում, որի հետ շատ հաճելի է, շատ եւ կշփվեք իրար հետ եւ այդպես ամեն ինչ լավ կլինի։ Նոր ընկերուհի ձեռք կբերեք։ Եվ գումարի հետ կապված էլ տղա է։ Անընդհատ ինչ որ այս մարդու հետ, այն մարդու հետ ինչ որ բաներ ունեք անելու։ Անընդհատ մարդկանց եք դիմելու, տեսնելու, խոսելու։ Այդ տղայի հետ կապված է եւս գումարներ են։ Միգուցե ինքն է ձեզ պարտք, միգուցե դուք եք իրեն պարտք։ Միգուցե դիմում եք այս մարդուն, որպեսզի կարողանա այդ պարտքը վերցնի։ Միգուցե ձեր տնօրենն է։ Ուզում է դիմում եք, որպեսզի աշխատավարձը բարձրացնի։ Գնում եք այս շաբաթ իր մոտ, որ գումար ստանաք, կամ գումար է պետք, գումար եք ուզում։ Ինչ-որ մի բան է, որ այդ տղայի եւ ձեր միջև գումարային որևիցե խոսակցություններ կան։ Իսկ առողջության հետ կապված բացարձակապես ոչ մի խնդիր գոյություն չունի։ Առողջ եք, պոպոքի նման, եթե ինչ-որ խնդիր էլ կլինի, ապա շատ արագ կանցնի, եթե հիմա այս բան դուք խնդիր ունեք, հաջորդ շաբաթ հստակ, ավելի լավ կզգաք ձեզ։ Այնպես որ այստեղ ֆիգուրներ են,
Գուցե ինչ-որ տարբեր մարդկանց հետ մեկին գումար եք տալիս, մեկից պատվեր եք վերցնում, մեկի հետ մենեջերը կամ սովորացնում եք այս աղջկան ինչ-որ մի բան եւ անդադ իրար հետ եք։ Եվ անդադ տնօրենի հսկողության տակ։ Ինչ-որ պահեր են, մարդիկ են անընդհատ ձեր շուրջ բոլորը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնենք կշեռքներին։ Ինչ է սպասվում կշեռքներին մարտի 16-ից 22-ը։ Հաջողություն։ Ընդհանուր ֆոնը հաջողություն է ձեզ սպասվում։ Դռներ են բացվում ձեր առջև, միգուցե նաև դուռ եք փակում, ինչ-որ բաներ եք ավարտում ձեզ մոտ եւ դուռ եք փակում, այլևս չեք անդրադառնում դրան։ Եվ նաև հաջողություն է սա։ Ինչը անեք, յուրաքանչյուր բան այդ շաբաթ հաջողությամբ կընթանա։ Տեսնենք անձնական կյանքը, սա եւս յուրաքանչյուր ոլորտ է ձեզ ուրախացնում, յուրաքանչյուր։ Անձնական հարաբերություններում սա կարող է լինել նոր ծանոթություն հակառակ սեռի ներկայացուցչի հետ, նաև ճանապարհ կգնաք զույգով, ընտանիքով, նաև զույգից մեկը կարող է գնալ դուրս կամ դուք գնաք իր մոտ կամ ինքը գա, այդպես ոնց որ ինչ-որ ճանապարհային պահեր են այստեղ։ Եվ կախված է թե հիմա այստեղ են թե չէ։ Եթե տանն են, ապա կարող եք գնալ, եթե ոչ, ապա կարող են նաև գալ։ Դուք եք գնաք։ Ցանկանաք իր մոտ լինել եւ գնալ։ Աշխատանքի հետ կապված դե նաև նոր ծանոթություն է սա, բայց այդ ծանոթությունը երկար չի տևի, այս քարտով ընդհանրապես ինքը երկար չի տևում, որովհետեւ բացի դա էլ այսպես թե այնպես Մերկուրին է հետադարձ, ով էլ գա նախկինը թե ներկա եւս էլի շատ կարճ կտևի։ Աշխատանքի հետ կապված բավականին ուժ կունենաք կամ ֆիզիկական շատ աշխատանք եք անելու կամ շատ ուժ կունենաք յուրաքանչյուր աշխատանք հասցնելու իր ավարտին։ Միգուցե դե այնց աշխատանք է, որ կարող է կապված է նաև որևիցե ազդեցիկ մարդու հետ, կամ ազդեցիկ մարդը ձեզանից ինչ-որ մի բան պատվիրում եւ իր աշխատանքը պետք է անեք։ Ավելի շատ շփում լինի տնօրենի հետ, ինչ-որ պահեր են կամ ավելի մոտ աշխատանքի անցնեք տնօրենին, այսինքն տեղակալ կամ ինչ-որ մեկը, ով որ մշտապես այդպես կապի մեջ կլինի տնօրենի հետ։ Եվ նաև ուժային կառույցի աշխատանք է։ Գնում եք ոստիկանությունում եք աշխատում կամ նման ոչե բան։ Եվ սա նաև կարող է գնում եք բանակ, օրինակ, կամ ձեր երեխան է գնում բանակ։ Դա էլ է աշխատանք ինչ որ չափով։ Նաև եթե բիզնես ունեք, ապա սա գործընկեր է, ինչ-որ մեկը կարող է ձեզ աջակցել, ձեռք մեկնել ձեր բիզնեսին, ձեր աշխատանքին, այն ինչ որ դուք անում եք։ Դե շատ ուժ կունենաք, էներգիա կունենաք այդպես հավես ինչ-որ մի բան անելու համար։ Գումարի հետ կապված եւս խնդիրներ չկան, դեռ մի բան էլ ինչ-որ մի բան է տեղի ունենալու, որ ձեր տրամադրությունը բարձրացնելու է, կարող է գումար եք ստանում, վարկ են ձևակերպում, պարտքերն են վերադարձնում, բոնուս են տալիս, աշխատավարձն է բարձրանում, ինչ-որ մի բան է, որը որ ձեզ շատ է ուրախացնում այդ փաստը։ Իսկ առողջության հետ կապված եւս էլի ոչ մի խնդիր չկա այստեղ։ Հնարավոր է որ անալիզ եք հանձնել հիմա պատասխաններն են տալիս կամ դեղատոմս է, պետք է գնաք դեղեր գնեք։ Ուրիշ ինչ-որ հատուկ խնդիր ես այստեղ չեմ տեսնում առողջության հետ կապված։ Այսքանը ձեզ համար, ուղղակի երբ որ հիանալի շաբաթ է լինում, պետք է մարդը վայելի այդ շաբաթը։ Ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնենք կարիճներին։ Ինչ է սպասվում կարիճներին մարտի 16-ից 22-ը։ Բորբոքված եք, չգիտեմ ինչու, բավականին շատ եք բորբոքված, ինչ-որ բան է ձեզ նյարդայնացնում, և կողը անհանգիստ եք, տեսնենք։ Անձնական կյանքը։ Դա գումարի հետ է կապված։
գումարը կամ տնեցիներն է շատ ծախսել կամ ինչ-որ մի բան է, որը ձեզ բարկացնում է շատ։ Անձնական հարաբերությունում ամեն ինչ հանդարտ է, ամեն ինչ խաղաղ, ամեն ինչ լավ է, նոր դռներ է բացվում ձեր հարաբերությունների համար, եթե դեռ նոր եք շփվում, անցնում եք մեկ այլ էտապ, եթե իրար հետ չեք շփվում, ապա սա հաշտեցում է նշանակում։ Եվ գիտեք, նաև բանալին դուռ է փակում, եթե դա բորբոքված եք, կարող եք նաև դուռ փակել, չի բացառվում։ Պետք է ուշադիր լինեք դրա համար, եթե չեք ուզում կորցնել տվյալ մարդուն, ուրեմն պետք է դուք ինքներդ ձեզ հանգստացնեք։ Աշխատանքի հետ կապված սա պաշտոն է, առաջ խաղացում է, դիրքի փոփոխություն է, ոնց ինչ-որ միջով առաջ են տալիս, կամ շատ են գործ տալիս, կամ մեկ գործ էլա կողքից, որ էլի զգում եք, որ վստահում են, որ տալիս են։ Նաև գուցե այնպեսի մի աշխատանքով եք սկսում զբաղվել, որ դա ձեր կյանքին իմաստ է տալիս։ Մարդը եթե սիրում է այն ինչ-որ անում է, բնական է, չէ, որ ինչ-որ ոնց որ նոր իմաստ է ստանում կյանքը, նոր հնարավորություններ, նոր պահեր։ Այստեղ եւս, նման ոչ է ինչ-որ իրավիճակ է։ Հասունություն, նաև իմաստուն պետք է լինեք աշխատանքի վայրում, որ կարողանեք ձեզ ճիշտ դրսևորել, եթե ինչ-որ մի բան ձեզ նյարդայնացնում է, ապա անմիջապես դուք ձեզ կարգի բերեք։ Այդ գումարը այստեղ բարկացնում է ձեզ, գումարի հետ կապված խնդիրներ կան, կամ անսպասելի ծախս է, որը գալիս է, որ պետք է անեք, դա պարտադիր է, դրա համար եք բորբոքվում, կատաղում, որ պետք է անեք այդ ծախսը, նաև ինչ-որ մեկն է ծախսել եւ դուք դրա համար եք էլի, այդպես լարված վիճակ է, որ էլի որ ծախսել են այդքան գումար, կամ որ պետք է վճարեք, էլի եկավ, կամ շատ են գրել, զգում եք, որ շատ են գրել, կամ լույսն է, կամ ինչ-որ մի բան է։ Եվ դա այստեղ կտրուկ ինչ-որ մի բան է, մեծիր է, որ պետք է գնեք, բայց հետադարձ է Մերկուրին։ Այդքան էլ խորհուրդ չի տա, որովհետև գնելուց հետո կարող է բարկացնում ձեզ, որ ոչ նորմալ չի աշխատում։ Իսկ առողջության հետ կապված սա կարող եք գնալ ոչ միտեղ բուժման նպատակով, ճանապարհ գնալ բուժման նպատակով, ոչ երկիր, քաղաք, նաև դա եթե մեքենա եք վարում, եւս շատ զգույշ եղեք, որտեղ կարող եք բորբոքվել ամեն 4 կողմից եկածող մեքենաների վրա, հետո ստիպված լինեք գումար ծախսել մեքենայի համար։ Ինչ-որ հատուկ խնդիր ես չեմ տեսնում, ուղղակի մարդը ոնց որ գնում է այստեղից այնտեղ բուժման նպատակով, կամ այնպես եք անում, ոնց որ շարունակում եք բուժումը, այդպես կանգ չեք առնում, եթե ինչ-որ կարիք կա բուժման, ապա շարունակում եք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին մարտի 16-ից մինչև 22-ը։ Շատ լավ պահեր, անակնկալներ, նվերներ, յուրահատուկ բահեր, նաև ժամադրություն, եթե նոր եք ծանոթացել, իրար հետ կարող եք գնում եք ժամադրության անընդհատ, նվերներ, գուցե ծնունդ է մի քանի հոգու օրինակ այս շաբաթ, եւ այստեղ պետք է գնաք, այնտեղ պետք է գնաք, անընդհատ գնալ գալու մեջ եք լինելու։ Սա նաև զարգացում է, ինչ որ գործունեություն կզարգանա, այդպես կաճի։ Տեսնենք, որ ոլորտն է սա։ Անձնական կյանքը մնացածը մի տեսակ է։ Անձնական կյանքում նայեք խորամանկություն է, կամ ընտանիքի անդամներն են ձեր հանդեպ խորամանկություն անելու ինչ-որ մի բան ստանալու համար։
կամ դուք եք խորամանկ լինելու ինչ-որ մի բան ստանալու համար, կամ ինչ-որ մեկի հետ ծանոթանալու, կամ ձեզ հետ են փորձելու այդպես խորամանկորեն ծանոթանալ։ Խաբեություն է սա նաև, եւս պետք է ուշադիր լինեք, դա ունեք ժամադրություն, ունեք պահեր, խաբեություն է, ինչ-որ մեկը կարող է ձեզ խաբել, ճիշտը չասել, դրա համար շատ ուշադիր եղեք անձնական հարաբերություններում։ Աշխատանքի հետ կապված ինչ-որ ուղի կընտրեք, միգուցե ինչ-որ մի բան եք ուզում անել, միգուցե բիզնես եք ուզում բացել, դա է ուղին, միգուցե մեկ այլ գործողությամբ եք ուզում զբաղվել, ուզում եք դուրս գաք աշխատանքից, ուզում եք ի վերջո գնաք աշխատելու, ուզում եք ինչ-որ գործով զբաղվել, միգուցե սա նաև աշխատանքի հետ կապված ուսում է, որ ուզում եք սովորեք, որ գնաք աշխատեք, առաջ մղեք, հա, ոնց որ զարգացնեք ձեր գործունեությունը, ձեր իմացությունը, ինչ որ գիտեք։ Գումարի հետ կապված սա անցյալի գումարներն են, կամ ձեզանից են ուզում այդ գումարները, կամ դուք եք ուզում մարկանցից ձեր գումարները, կամ պարտքեին չէին տալիս, հիմա տալիս են, վերադարձնում են, կամ դուք եք, հա, իրենց հետևից ընկնում, որ այդ գումարները ձեզ ի վերջո վերադարձնեն։ Անցյալի հետ է կապված, անցյալի պահեր են գումարները, ուրիշ ոչինչ այստեղ չկա։ Դե նաև դա ինչ կարող է լինել։ Միգուցե ինչ-որ մի գործ եք ուզում անել, օրինակ կարող է այս ուղղությունը դա է։ Օրինակ ինչ-որ մի բան եք արել եւ դա լավ էր, ֆինանսապես շատ լավ էր ձեզ մոտ, եւ հիմա էլի նորից այդպես եք ուզում անել, որ նորից էլի նույն գումարները սկսեք աշխատել, այդպես էլի ֆինանսապես կայուն լինեք։ Իսկ առողջությունը այստեղ այդքան էլ լավ չի, առողջությանը պետք է անպայման հետևեք։ Անպայման։ Բաց մի թողեք, ոչ մի բան, անպայման հետևեք։ Այսքանը ձեզ համար, եւ այդտեղ խնդիրներ է սարքում։ Այսինքն մարդու ոնց որ ինչ-որ միտեղ ցավա չկողանա, մեջքը ցավա չկողանա, գործանի է այդպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին մարտի 16-ից 22-ը։ Գումար, կամ գումար է գալու, կամ գումար եք ծախսելու, միգուցե մեծիր եք գնում, միգուցե ինչ-որ մեկ եք ծանոթանում, ով որ ֆինանսապես ապահովված է, վարկ եք վերցնում, ժառանգություն եք ստանում, ինչ-որ կարևոր պահեր են այստեղ գումարի հետ կապված։ Տեսնենք ինչ ոլորտ է, միգուցե աշխատավարձ են բարձրացնում, նվեր բոնուս են տալիս, օրինակ։ Տեսնենք անձնական կյանքը, միգուցե շատ եք գումար վաստակում աշխատում։ Անձնական հարաբերություններում այստեղ սիրային ժամադրություններ են, անակնկալներ, միգուցե ձեր սիրելիի ծնունդն է, իրեն անակնկալ եք անում, միգուցե ձեր ծնունդն է ձեզ անակնկալ անում, սա նաև ամուսնության առաջարկ է, որ կարող եք ստանալ, շատ այդպես անակնկալ ձևով։ Կամ երեխաների առիթն է, ծնունդ է, կամ ընդհանուր ծնունդ է, որտեղ որ պետք է գնաք մասնակցեք ընտանիքով, ուրախանաք, բարձր տրամադրություն ունենաք։ Նայեք, այստեղ գումար դրա համար էր ընկել։ Լավ չի դա։ Աշխատանքի հետ կապված ոմանք կարող են պայմանագիր կնքել, նաև քննարկել պայմանագիրը, ցուցակ կարող եք կազմել ինչ-որ գործունեության համար, ինչ է պետք, ինչ եք ծախսել, ինչքան եք ծախսել, միգուցե բիզնես եք ուզում հիմնել եւ դրա համար եք գրում, միգուցե տան ծախսերն եք գրում, որ տեսնեք աշխատանքի հետ համատեղում եք, կարողանում եք անել, թե ոչ թե ծախսերը ավելի շատ են, քան աշխատած գումարները եւ դրա համար բարդք եք օրինակ մնում։ Այդպես, դրա համար դե լավ է ընդհանրապես, այստեղ նաև կորուստ ունեք, լավ է, որ հաշվարկում եք։ Եթե իհարկե կհաշվարկեք, շատ լավ է։
գումարի հետ կապված սա կորուստ է, կամ կորուստը դա կարող է լինել նաև, որ մեծ առևտուր եք անում, մեծ գնում եք կատարում եւ դա է կորուստը, բնականաբար միանգամից գումար է գնում։ Նաև եթե հանկարծ շատ մեծ գումար կլինի ձեզ մոտ, ապա կամ մի ասեք ոչ ոքին, կամ այնպես տեղ դրեք, որ չկորցնեք, հա, շատ ուշադիր եղեք ձեր գումարին։ Հատկապես եթե այդպես քեշ գումար է ձեզ մոտ, շատ գումար կա ձեզ մոտ։ Դեպքում հատուկ է։ Եվ սա կարող է օրինակ ինչ-որ մի բան եք պատվիրում եւ այդ պատվերը կեղծ է, այդ պատվերը ճիշտ չէ եւ սա նաեւ եւս էլի կորուստ է, գումարները գնում կորում է։ Սխալ պատվերի պատճառով, սխալ մարդկանց վստահելու պատճառով։ Դա համար եւս այդտեղ պետք է ուշադրություն դարձնեք ամեն ինչին։ Իսկ առողջության հետ կապված կանացի խնդիրներ են, հորմոնային խնդիրներ են, նույնն է տղամարդկանց մոտ կարող եմ ասել, եւս հորմոնների հետ կապված խնդիր, սեռական օրգանների հետ կապված խնդիր եւ վարակը եւս էլի հավանականությունը շատ մեծ է, երբ որ սա են գնում, ապա որ մարդը հեշտությամբ կվարակվի։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք ջրհոսների։ Ինչ է սպասվում ջրհոսների մարտի 16-ից 22-ը։ Ընդհանուր ֆոնը հաջողությունը, հաջողություն յուրաքանչյուր հարցում, ինչ էլ որ կանեք, սա ոչ թե դուռը բացվում, փակվում, այլ ինչ-որ մի բան կանեք, դրանից հաջողություն կստանաք, ինչ-որ մի բան կանեք, դրանից հաջողություն կստանաք, նմանն է ինչ-որ պահեր են այստեղ։ Տեսնենք, որ ոլորտն է սա, միգուցե ֆինանսներ գումար եք շատ աշխատում, միգուցե մեկ այլ բան է։ Ինչ է սպասվում անձնական կյանքում, տեսնենք։ Անձնական կյանքում այստեղ խճճվածությունը, խճճված եք, հարաբերությունն է խճճված, միգուցե իրար լավ չեք հասկանում, միգուցե ինչ-որ խնդիր կա հարաբերություններում չեք կարողանում դրան լուծում տալ, դուրս գալ այդ վիճակից, դուրս գալ այդ լաբիրինթից, ինչ-որ մի բան է, որ մեկն ասում է, մյուսն ասում է, հա, այդպես ինչ-որ, եւ չի լինում այդ հարցին ի վերջո լուծում տալ, վերջնական։ Նույնն էլ, եթե միայնակ եք եւս, հա, կարող մի քանի հոգի են օրինակ ձեզ սիրահետում եւ այդպես խճճվել եք ում հետ շփվեք ում հնարավորություն տակ, այդպես ում ընդհանրապես ում հետ գնալ ժամադրության, նման ոչը պահեր են ձեզ մոտ։ Եվ խնդիրները, որոնք որ պետք է ուղղակի լուծեք հանգիստ խաղաղ։ Կամ իրար հարաբերություններում եմ, կամ տանն է խնդիր, հա, ինչ-որ մի բան է, որը բոլորին է վերաբերվում, ոչ թե հարաբերություններում, կամ հարաբերությունները լավ են, բայց ինչ-որ մի բան այնպես չէ տանում։ Եվ այն շաբաթ աշխատանքի հետ կապված սա մանրուքներ են, կամ մանր աշխատանքներ են, որոնք որ կանեք, սա նաև մանրուքներ են, որ ուշադրություն պետք է դարձնեք աշխատանքի մեջ։ Ոչ մի բան աչքա թող մի արեք, ամեն ինչ յուրաքանչյուր բան լավ մի հատ վերլուծեք, վերանայեք, նոր, հա, այստեղ ոչինչ պետք չի բաց թողնել։ Մանր գործեր են, մանր պատվերներ են, որոնք որ պետք է անեք։ Գումարի հետ կապված եւս ճակատագրական քայլ է այստեղ։ Կամ մի հատ մեծ գումար եք ստանալու, կամ մեծ գումար եք ծախսելու, կամ ժառանգություն է սա, ֆինանս գումար այդպես գալիս է, կամ դժվարություն է ֆինանսապես։ Փորձություն է սա, միգուցե ընտանիքում է դա։ Փորձություն է սա, որ կարողանաք հաղթահարել դա։ Այն օրինակ ընդհանրապես փորձություն գալիս է այն դեպքում, երբ որ Սատուրն է մտնում երկրորդուն, դա մարդու կյանքում սկսում է փորձության շրջանը, քչով ապրելու շրջանը, եւ դուք պետք է կարողանաք այդ քչով ապրեք, որ
երբ որ արդեն ամեն ինչ լավանա, նորմալանա, նոր նա ձեզ կտա մեծ հնարավորություն։ Իսկ հիմա նա ձեզ դեռ տանջում ու տանջում է։ Դա է։ Ճակատագրական քայլ է դա, մեծ իրեք գնում, այսինքն ապարատ, որը որ կամ բիզնեսի մեջ եք ներդնում, որը չգիտեք ինչ կլինի, դա է ճակատագրական քայլը, որ դիմացը չի տեսնում մարդը։ Եվ առողջության հետ կապված, սա եթե ուզում եք ոչ ատամնաբուժի մոտ գնալ, բժշկի տեսնել, ինչ-որ մեկին տեսնել առողջության հետ կապված, ապա շատ հեշտանում է, ուզում եմ գալ, ասում է, հա, արի, ժամ ունեմ, ուզում եմ այս ժամին կամ, հա, արի, այս ժամին էլ ժամ ունեմ, ոնց որ սենց հեշտ է ամեն ինչը։ Եվ պետք է ուշադրություն դարձնեք նաև առողջությանը, այդպես հեշտ պետք է գնաք, զբաղվեք սպորտով, քայլեք շատ, որովհետև ամեն ինչը ձեզ մոտ ոնց որ եթե ուզում եք նիհարել նաև կհեշտանա այդ process-ը։ Այստեղ երկու ճակատագրական ինչ-որ պահեր ունենք։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք ձկների։ Ինչ է սպասվում ձկներին մարտի 16-ից մինչև 22-ը։ Այստեղ որևիցե կին է, ում հետ այս շաբաթ ավելի շատ կշփվեք, միգուցե գործի առումով է, միգուցե հարցազրույց եք գնում այս կնոջ մոտ, միգուցե տնօրենն է, միգուցե ձեր մայրն է, ում հետ ավելի շատ կշփվեք, ինչ-որ գործողություններ, կամ նա ինչ-որ պատվիրատու է, որ եւս էլի շաբաթ էլի ամբողջ շաբաթը միասին կլինեք։ Տեսնենք ով եք, սովորեցնում եք ինչ-որ մի բան այս կնոջը։ Ձեր մայրն է, ում պետք է խնամեք, հետևեք։ Տեսնենք անձնական կյանքը։ Ուրեմն անձնական կյանքում այստեղ տեղ եք գնում, ճանապարհ եք գնում, միգուցե տեղափոխվում եք, միգուցե տեղափոխում եք ձեր մայրիկի մոտ, միգուցե իրեն եք տեղափոխում ձեզ մոտ, ընտանիքով ոչ տեղ կգնաք, միգուցե երկիր եք փոխում, քաղաք եք փոխում, գնում եք մեկ այլ հեռու տեղ։ Նաև ինչ-որ մեկը կգա ձեզ մոտ, միգուցե կին է, գայիս է ձեզ մոտ, այս շաբաթ մնում է ձեր տանը, կամ դուք եք գնում ինչ-որ միտեղ մնում, ձեզ շատ եք ճանապարհներին, կամ ընտանիքով եք շատ ճանապարհներին, կամ դուք եք անձամբ, շատ ճանապարհներին, ճանապարհին ծանոթանում եք հակառակ սեռի ներկայացուցիչի հետ։ Իդեպ սա տղամարդկանց համար եւս հակառակ սեռի ներկայացուցիչ է, որում հետ որ կարող եք ծանոթանալ, հատկապես այն մարդիկ, ովքեր մի փոքր մեծ են։ Դե սիրում եք ձեզ այնց նաև մեծ կանանց, կհանդիպեք, ծանոթանաք իրենց հետ։ Եվ աշխատանքի հետ կապված բավականին շատ շփում են, նաև կարող հարցազրույցի եք գնում այդ կնոջ մոտ, շատ շփում նաև ընկերների հետ, գործընկերների հետ։ Եթե տանն եք աշխատում, ինչ որ գործունեությամբ եք զբաղվում, որ հաճախորդներ ունեք, ապա հաճախորդների հետ սա կարող է լինել ավելի շատ շփում։ Նաև այդ կնոջ հետ, այդ կինը կարող է ձեր տնօրենն է, անդադ պետք է ինչ-որ բաներ իմանաք, սովորեք, կամ նա է ձեզ ինչ-որ բաներ սովորեցնում աշխատանքի հետ կապված, ինքը պետք է դուրս գա եւ դուք մնաք, անեք իր աշխատանքը։ Սա նաև բամբասանք է, որ կարող են բամբասել, սա նաև կարող է ձեզանից ինչ-որ մի բան իմանան, տանեն ոչ մեկին ասեն, օրինակ տնօրենին կամ մենեջերին, դուք օրինակ ոչ մի բան այտենց մի հատուկ չեք էլ ասում, բայց իրենք վերցնում են դա եւ այդպես տանում եւ հայտնում դիմացինին։ Եվ նաև գումարի հետ կապված այստեղ կամ դժվարություններ են, կամ փորձություններ են, սա ձեզ համար, որպեսզի հասկանաք, թեկուզ քիչ գումարով ինչպես կարող եք ապրել։ Դե ընդհանրապես Սատուրնը ընկնում է ձեզ մոտ երկրորդ տանը, բայց իհարկե ոչ բոլոր ձկների մոտ է դա, դե ովքեր որ աստծին ձենտով են ձուկ,
հատկապես վերջին ասինդետյան կամ առաջին տանն է ձեզ մոտ զուգ, դուք կարող եք լինել նաև այստեղ ձեզ մոտ խնդիրներ, փորձություններ գումար աշխատելու հետ կապված, կամ սա նաև ճակատագրական վարույթի մի քայլ է գումարի հետ կապված, մեծ իր, տուն, ինչ-որ հատուկ մեքենա, ինչ-որ սարք, ինչ-որ մի բան է, որը չգիտեք դա հետո կկարողանաք այդ հարցին լուծում տալ, թե ոչ։ Եթե հիպոթեք չի, հա, տունը, ապա, հա, շատ լավ է։ Եթե հիպոթեք է, արդեն ոնց որ սա դիմացը չեք տեսնում ինչ է կատարվում։ Հետո դժվարություններ է սա ընդհանրապես դժվարությունները գումար աշխատելու մեջ նաև։ Դե կողը այստեղ հաճախորդները խոսում են, բայց մեջը բան չկա։ Իսկ առողջության հետ կապված բացարձակապես ոչ մի խնդիր ես չեմ տեսնում։ Պոպոքի նման առողջ եք, արջի նման առողջ եք եւ ոչ մի խնդիր այստեղ գոյություն չունի ձեզ մոտ։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։